Դիտում եք հեռանկարը։ Հեռանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում ենք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահի տեղակալ Սերգեյ Աղինյանի հետ։ Պարոն Աղինյան, բարև ձեզ, դուք ինձ լսում եք։ Բարև ձեզ, շատ լավ եմ լսում։ Սկսենք բնականաբար ապրիլի 22-ի ձեր հանձնաժողովի հանրահայտ հայտարարությունից, ըստ որի կոմունալ ծառայությունների դիմաց վճարումների ֆորս մաժորը ավարտված է եւ հետեւաբար Գազպրոմը եւ Էլցանցը իրավունք ունեն անջատելու չվճարողների գազը։ Ինչից եք դուք եզրակացրել, որ ֆորս մաժորն ավարտված է։ Շնորհակալություն ես հնարավորություն ընձեռնելու համար։ Նախ ուզում եմ շնորհավորեմ աշխատանքի տոնի կապակցությամբ բոլորիս եւ հույս հայտնեմ, որ շատ մոտ ապագայում բոլորս կվերադառնանք մեր աշխատանքին։ Ձեր հարցի կապակցությամբ ասեմ, որ խոսքը վերաբերում է, ինչպես եւ մեր հայտարարության մեջ նշված էր, խոսքը վերաբերում էր համընդհանուր ֆորս մաժորը չեղած ճանաչելուն, այսինքն երբ որ Պարետի կողմից տեղաշարժի սահմանափակումները մտվեցին մարտի 24-ի երեկոյան, իսկ մարտի 25-ը արդեն ցանկացած ամսվա վերջի օրերը արդեն մատակարարները անջատումների միջոցով են սկսում, անջատումները արդեն շատանում են, այդ պահին տեղաշարժի սահմանափակումը հաշվի առնելով մտվեց մեր կողմից ճանաչվեց համընդհանուր ֆորս մաժոր, այսինքն չքննարկելով հիմնավորումները բոլորի համար սահմանվեց ֆորս մաժոր եւ մատակարարներին դրանով արգելվեց ընդհատումներ կատարելը։ Դրանից հետո երկարաձգվեց արտակարգ իրավիճակի ժամկետը, որոշ սահմանափակումներ հանվեցին տնտեսական գործունեության, մարդիկ արդեն թե արդեն փողոցները կրկին աշխուժացան, ունենք աշխատող մասնաճյուղեր, բանկերի, պոստային բաժանմունքների մասնաճյուղներն են աշխատում բոլոր բնակավայրերում, այսինքն վճարում կատարելու սահմանափակում որպես կանոն Հայաստանի Հանրապետությունում չկա, որը եւ հիմնական ազդակներ մեր կողմից ֆորս մաժոր ճանաչելու եւ ինչպես ճանաչվեց համընդհանուր, այդպես էլ չեղյալ ճանաչեցինք մենք համընդհանուր ֆորս մաժորը, այսինքն ֆորս մաժոր այդպես դեպքը մնացել է եւ կա եւ ցանկացած դեպքում մատակարարները դրանք որպես պայմանագրային կողմեր մեր բոլորիս պայմանագրերում դրանք նշված են եւ մատակարարը ցանկացած դիմումի դեպքում պարտավոր է դա ուսումնասիրել եւ եթե ֆորս մաժորը ուրեմն դա չի, այսինքն կողմերը ազատվում են իրենց պարտականությունների կատարումից, այդպես է պայմանագրում ձևակերպումը, այսօր դա շարունակվում է, բազմաթիվ բաժանորդներ դիմում են մատակարարներին եւ հիմնավոր ապացույցների դեպքում իրենք չեն անջատվում, գործընթացը գտնվում է հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի ուշադրության կենտրոնում, բարբերաբար մենք մեր մատակարարների հետ աշխատում ենք, դիմներ ենք ստանում նաև մենք, այսինքն ֆորս մաժորը այդպես որպես առանձին դեպք վերացված չի եւ եթե կա ֆորս մաժոր ուրեմն դա հաշվի առնում է անպայման։ Ֆորս մաժորը, որքան հասկանում եմ, առաջանում է ոչ թե տեղաշարժվելու հնարավորությունից կամ չհնարավորությունից։ Ֆորս մաժորը առաջանում է նրանից, որ մարդիկ եկամուտներ չեն ստացել, մարդիկ աշխատավարձ չեն ստացել եւ չեն կարողանում վճարել, որտեղ կոմունալ ծառայությունները հենց դրա հետ են կապված։ Վճարելու հնարավորությունը։ Նրանք կարող են փոստատուն չգնալ, նրանք կարող են հեռախոսով վճարել, եթե փող ունենան։ Մեր տեսեք էլի ամսի 24-ին, երբ որ հայտարարվեց այդ տեղաշարժի սահմանափակումը, եթե դուք հիշում եք, փողոցները իսկապես դատարկվեցին եւ մեքենաներ չկային, բանկերի մասնաճյուղերը սկսեցին չաշխատել։ Ոչ բոլորս են կարողանում էլեկտրոնային միջոցներով այդ վճարումները կատարել, իսկ ընկերությունները շարունակում էին ընդհատումները, դադարեցումը, այդ պատճառով հիմնական այդ հայտարարելու պատճառը հենց տեղաշարժի սահմանափակումներ այդ ժամանակ։ Եւ ոչ թե մարդկանց եկամուտներ չունենալ։ Այդ բանին հայտարարելը մեծամասամբ տեղաշարժի սահմանափակումով էր։ Ուզում եմ անպայման նշեմ, որ այս ընթացքում բազմաթիվ սոցիալական ծրագրեր են իրականացվել, այսինքն այդ անվճարունակ սահմանափակ վճարունակ բաժանորդներին բավականին տարբեր ծրագրերով օգնություններ են աջակցություն տրամադրվել, որ 4.5 միլիարդ եւ մի քիչ էլ ավել, երկուշաբթի կունենանք նոր արդեն աջակցության միջոցառումների նոր ծրագրեր տրամադրվել է հենց միայն կոմունալ վճարների ուղղությամբ։ Այսինքն մեղմվել է նաեւ
անվճարունակության խնդիր է։ Ձեր հայտարարության մեջ նշված է եւ նաեւ դուք ասացիք, որ քաղաքացին, որը կարող է ապացուցել, որ իր իրավիճակը ֆորս մաժորային է, կարող է եւ չվճարել դիմելով ուրեմն Գազպրոմին կամ Էլցանցին։ Ինչպես է դա արվում։ Ենթադրենք մարդը չի ստացել աշխատավարձ փետրվարի նույնիսկ Փետրվարի եւ մարտի աշխատավարձ չի ստացել։ Նա պետք է գնա իր աշխատավայրը, ասի՝ դուք ինձ տեղեկանք տվեք, որ ես աշխատավարձ չեմ ստացել։ Իսկ եթե աշխատավայրում այդպիսի տեղեկանք չտան, ինչ է նա անելու։ Այն տնտեսական գործունեությունները, որոնք որ սահմանափակվել են դրանց աշխատանքը բոլորիս հայտնի են, հա։ Այսինքն եթե ինքը աշխատում է ռեստորանում, ենթադրենք, հա, որոնք այսօր այս բան չեն աշխատում, ենթադրվում է, որ ինքը նաև այդտեղ խնդիր կա։ Մյուս կողմից ռեստորաններին, եթե չեմ սխալվում, աշխատակիցներին աջակցության մի քանի ծրագիր տրամադրվեց եւ աշխատողներին եւ գործատուներին, հա, որպեսզի այդ աշխատավարձերը վճարի։ Դե բան Աբրահամյան, այլ տարբերակ ուղղակի չկա։ Այսինքն, եթե ապացուցված չի, մենք երեք եթե դուք նայեք նույնիսկ մեր վարչապետի զանգերը, մարդիկ տարբեր աջակցության ծրագրեր ստացել են, այսինքն գումարի խնդիր կարելի ասել, հա, այդ զուտ կոմունալի համար վճարման փաստորեն չունեին, բայց վճարում չեն իրականացրել։ Հիմա ցավոք սրտի ինչով է, ես պայմանավորված այս ամեն ինչը, որ երբ որ հնարավորություն ստեղծվեց, որ չվճարեն, շատ մեր բաժանորդներ, որոնք որ ունեին այդ հնարավորությունը վճարելու, իրենք նույնպես սկսեցին չվճարել։ Հիմնական խնդիրը առաջացավ այդտեղ, այսինքն եթե մեր այն չվճարել իրոք գումար չունեցող մասը, այդ խնդիրը այդքան մեծ չէր լինի։ Ու այսօր էլ եթե մենք որոշենք, որ առանց հիմնավորման, հա, ուղղակի ով որ դիմեց իրան չեն անջատում, ես ցավոք սրտի կարծում եմ, որ կդիմեն շատ ավելի վճարունակ մարդիկ, քան այն հիմնական մասը, որը որ չի կարողանում վճարել։ Հանձնաժողովի նախագահ Գարին Բաղրամյանը ասում է, որ եթե չվճարումները շարունակվեին, խնդիրներ կունենային ոչ միայն Պաշխող, ուրեմն ընկերությունները, այսինքն տվյալ դեպքում Գազպրոմը եւ Էլցանցը, այլև էներգիա արտադրող ընկերությունները եւ նրանք կարող էին կանգնել ֆինանսական կոլապսի առաջ։ Դուք կարող եք թվերով դա ցույց տալ, ինչպես է դա հնարավոր, ունեք հաշվարկներ, թե ինչու է դա բերելու ֆինանսական կոլապսի։ Թվերը չգիտեմ ինչքանով ինչ կասի, մեր հայտարարությունից հետո փետրվար ամսվա վճարումների պարտքը կազմեց մոտորապես մենք այսօր ունենք 100%-անոց հավաքագրում, այսինքն պարտք կարելի ասել չի գոյանում, ունեցանք մոտ 4.5 միլիարդ պարտք, մեր 3 մատակարարների մասով, հա, բնական գազի, էլեկտրաէներգիայի եւ խմելու ջրի։ Մոտ մարտ ամսվա արդեն վճարումների մասով շուրջ 50%-ը վճարեց եւ կարծես դադարեց, այսինքն 50%-ը մեր վճարունակ կամ ցանկություն ունեցող մարդիկ բաժանորդներն էին, 50%-ից այն կողմ այդ թիվը կանգնեց, արդյունքում դարձավ պարտքը մոտ 14-15 միլիարդ։ Հենց է որպեսի իր զուտ գումար վերցնի իր ընկերության համար, պարտավոր է վճարել բոլոր մնացած արտադրող կայանների պարտքերը, այսինքն կարգավորում է այնպես է, որ ինքը եթե նույնիսկ մեկ դրամ պարտք ունի, ինքը իր գումարը չի կարող վերցնել, հա։ Այս պարագայում հետը սկսում էր իր մոտ առաջանում էր այն ճեղքվածքը, որ ինքը սկսում էր չկարողանալ իր վարկային պարտավորությունները կատարել ու ընդհանրիկ շահագործման ծախսերը կատարել։ Նույնը առաջանում էր նաև Գազպրոմում։ Այսինքն հիմա կարող ենք ասել, որ այդ խնդիրները, երբ որ արդեն կարող են մարդկանց լույսն ու գազը կտրել, այդ խնդիրները այլևս վերացան։ Գումարները բավականին արդեն հավաքագրվել են, պարտքերը շատ փոքրացել են ու այո, խնդրի չափը շատ փոքրացել է, այսինքն ընկերությունները ունեն չհավաքագրած այս պահին գումարներ, բայց դա արդեն թույլատրելի, հա, կառավարելի ռիսկերի մեջ է։ Երեք օր պարոն Աբրահամյան, ներողություն, հաշվի առնելով պետական այդ շատ մեծ աջակցություն է, էլի, այսինքն 4.5 միլիարդի շրջանակներում պետական աջակցությունը, որը այդ ընկերություններում այսօր։ 3 օրում ապրիլի 22-ից փաստորեն 6.6 գազի համար 6.6 միլիարդից իջել է մինչև 3 միլիարդ։ Դա վկայում է այն մասին, որ մարդիկ փող ունեին եւ չէին վճարում։ Նաեւ բացառություններ բոլոր դեպքերում կլինի, խոսում ենք 700,000 բաժանորդների մասին, կան բազմաթիվ դեպքեր կունենանք, բայց այո, ցավոք սրտի, հենց առաջի օրվանից շատ լուրջ հավաքագրումներ սկսվեցին
հենց դա է պատճառը, որ մարդիկ երբ որ չկա դադարեցնելու վտանգը, ուղղակի չէին վճարում։ Պարոն Աղյան, դուք կարող եք պատկերացրել մի ընտանիք, որը ճոխ չի ապրում եւ այնուամենայնիվ փետրվարին ծախսել է գազ, ասենք, ավելի քան 40,000-ի։ Եթե մինչեւ 40,000-ը պետությունը օգնում է, եթե ավել չի օգնում։ Այսինքն ընտանիքը կարող է լինել ոչ հարուստ, բայց ծախսի այդ ավել գազը։ Դուք պատկերացնում եք այդպիսի ընտանիք։ 40,000-ից ավել պատկերացնում եմ, եթե ինքը ապրում է, ենթադրենք իր հայրական մեծ սեփական տանը, ես ինքս 40,000 չեմ սպառում, մեծ 3 սենյականոց բնակարանն է, փետրվարին սպառել եմ 31,000 դրամ։ Ես էլ եմ գայս վերջի աջակցության։ Հա, դուք աջակցության տակ եք ընկել, այսպես ասած։ Շատ պատրաստվում եք օգտագործել այս համերաշխության գոչը վարչապետի, այսինքն տեսնենք երևի կփոխանցենք ավելի կարևոր։ Ինչպես է դա արվում։ Դուք պարզապես կանխիկ փողը կտանեք հարևանին կտակ, թե ինչ պիտի արվի։ Ինչպես է դա արվում, ինչպես եք պատկերացնում։ Այսօրվա կարգավորումներով ուղղակի բաժանորդները կարող են դիմել մեր մատակարարներին եւ խնդրել, որ իրենց գումարը փոխանցվի հատուկ հաշվին կորոնավիրուսի հետ կապված ստեղծված, բայց մենք ունենք հենց հանձնաժողովը ունի արդեն բազմաթիվ դիմումներ, որտեղ մարդիկ տեղեկացել են իրենց անվճարունակության մասին կամ խնդրել են տարաժամկետել այդ վճարումները, այսինքն մենք նույնիսկ հասարակական հնարավորություն ունենք շատ մեր համար անելու, ու փորձենք տեսնենք էլի։ Այս պահից որքան է կազմում պարտքը, այդ քաղաքացիների եւ քանի հոգու գազն ու լույսն են անջատել եւ ջուրը։ Կարող եք ասել այս պահից մայիսի 1-ի։ Ջրի ընդհատումներ չունենք, մայիսի 1-ի առավոտյան հեծի թիվը 32,600 էր, այսօր հեծի թիվը մոտորապես 700 է կազմում, այսինքն միացրել են, գազի մոտ 3 դրությամբ 1800 էր, էլի իջեցումներ ունենք, բայց հստակ թիվը չեմ ուզում ասեմ, ու շատ ինքը արագ փոփոխվող թիվ է, այսինքն հրահանգը տրվում է անջատել, այդ բաժանորդը վճարում է ու նույնիսկ կարող է փաստացի անջատում չի լինում կամ այդ անջատումը տևում է 2 ժամ, 1 ժամ, էլի։ Այդ պատճառով այդ թիվը անդադ փոփոխվում է։ Մենք փորձում ենք մեր ընկերություններից հնարավորինս ճշգրիտ թվեր վերցնել, բայց շատ արագ փոխվում են դրանք։ Վարչապետը իր լայվերից մեկի ժամանակ ասաց, որ 19 թվականին նույնպես եղել են անջատումներ եւ նույնիսկ ավելի շատ, քան հիմա։ Դուք կարող եք համեմատել թվերով, հա։ Այո, 4-ից 5,000 ամսական անջատումը դա նորմալ երևույթ է ցանկացած ամսվա համար։ Այս պահին, ինչպես նշեցի, ունենք արդեն 700, չնայած մենք 3 օր առաջ, երբ որ այդ առաջին անգամ թվերը մեզանից պահանջվեցին, ունենք 5,000 անջատում։ Բայց դա շատ արագ արդեն ասեցի, էլի սալդո է, միացվում են, անջատվում են եւ այս պահին արդեն շատ փոքրացել է։ Նորմալը էլի եմ ուզում նշեմ, որ հաշվի առնելով մեր աջակցության ծրագրերը, էլի։ Ահա, եւս մի հարց, որը ձեր հանձնաժողովի հետ է կապված, Գազպրոմ Արմենիան մի ամիս առաջ, որքան գիտեմ, ձեր հանձնաժողով է դիմել ցակագինը փոխելու, այսինքն բարձրացնելու, դուք դեռ չեք քննել այդ խնդիրը, երբ եք պատրաստում այն քննել եւ ինչ ժամկետ ունեք քննելու համար։ 80 աշխատանքային օր է օրենքով տրամադրված հանձնաժողովին, այս պահին ուսումնասիրվում է աշխատանքային ներսում, նույնիսկ քննարկումներ ընկերության հետ չեն կազմակերպվում, հաշվի առնելով այս հնարավորինս քիչ շփվելու հորդորները, նախատեսում ենք այդ սահմանված ժամկետում կավարտենք, հայտը ուզում եմ անպայման հայտնել, որ մեր կայքում տեղադրված է ամբողջությամբ, մոտ 1500 էջա, եթե չեմ սխալվում, կամ ավելի շատ, բոլոր ցանկացողները կարող են մտնել, ուսումնասիրել, հարցերի դեպքում մեզ զանգահարել, փորձում ենք լինել հնարավորինս հրապարակային, հնարավորինս թափանցիկ ու հնարավորինս քիչ հարցեր առաջացնել մեր եւ մասնագետների եւ շահագրգիռ մարդկանց մոտ։ Բայց համաձայն եք պարոն Աղակյան, որ այդ խնդիրը այնուամենայնիվ ոչ այնքան տեխնիկական է եւ մասնագիտական, որքան քաղաքական, որովհետեւ նույնիսկ եթե Լավրովը անդրադառնում է Հայաստանում գազի գնագոյացման խնդիրներին, ումեն հաստատ քաղաքական է եւ ի վերջո քաղաքական որոշում պետք է կայացվի, բարձրացնել գինը թե չբարձրացնել։ Մենք մասնագիտական մեր գործն ենք անում, պարոն Ազարյան, ու
միգուցե քաղաքական որոշում կայացվի տարբեր խմբերի վրա այդ ազդեցությունը, այսինքն Գազպրոմը իր հասույթը պետք է ստանա, հա, անհրաժեշտ հասույթ է։ Թե քաղաքական որոշման արդյունքում մեր կառավարության առաջարկությունով ինչպես կբաշխվի այդ հասույթը տարբեր սպառողական խմբերի միջև, դա արդեն կլինի այո քաղաքական։ Բայց Գազպրոմի անհրաժեշտ հասույթի ստանալը դա մասնագիտական հաշվարկ է եւ մենք մեր մասնագիտական հաշվարկը կանենք, կտեսնենք թե հետո ինչ լուծումներ, ինչ առաջարկություններ կլինի կառավարության կողմից։ Շնորհակալություն։ Շնորհակալ։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում էինք հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի նախագահի տեղակալ Սերգեյ Աղինյանի հետ։